Չնայած ցուցարարների հանդեպ ոստիկանության կողմից կիրառված բռնությունների մասին բազմաթիվ հաղորդումներ ու տեսանյութեր կան, այս մասով որևէ քրեական գործ դեռևս չի հարուցվել։ Հաղորդվում է միայն, որ դատախազությունը երկու տեսանյութ է ուղարկել քնչական մարմիններ, հանձնարարելով ուսումնասիրել և որոշել, արդյոք ոստիկանները գործել են օրենքի շրջանակներում։ Այդ տեսանյութերից մեկում երևում է, թե ինչպես են պետական պահպանության ծառայության պետ Սարգիս Հովանիսյանն ու նրա ենթակաները խոչընդոտում լրագրողների աշխատանքը։ Ախպեր, ձերդ քաշի։ Ձերդ քաշի։ Դարեմ ձերդ քաշի։ Որևէ իրավունք չեք մեր տես աղջիկի խփելու։ Իրավունք ունի, ասում եմ ինը կարծում եմ։ Գնացեք ուրիշներն է կարել։ Ասում եմ խոսում եմ գնացեք օրացեք։ Մյուսում էլ ոստիկաներից մեկը հարվածներ է հասցնում ցուցարարին ու ուժով խցկում մեքենան։ Իրավապահները 10 օր ժամանակ ունեն որոշելու ոստիկանության այս արարքներում կահանցագործություն թե ոչ։ Մինչ այդ մարդու իրավունքների պաշտպանն այսօր քննադատեց ոստիկանությանը ցուցարարների նկատմամբ անհամաչափ ուժ կիրառելու համար։ Ասացի, որ սա խնդիր է։ Իսկ դրա որևէ ձևով չեմ ուզում փոխել այդ հետևությունը, որտեվ դա այդպես է։ Այսինքն, հիմա երբ խոսում ենք բարեփոխումները ստվերելու, ես փորձում եի բացատրել, որ բարեփոխումների ուղղությունները ընթացքի մեջ են եւ մի բանն է, որ այս պահին կարող ենք արդյունք տեսնել, դա բարեկայինն է։ Զորքերի մասով դեռ համարյա բան չի արված եւ անհրաժեշտ է անել։ Այս առումով մենք նաեւ արձանագրել ենք դեպքեր, երբ անձը շարժման դժվարություններ էր ունեցել, հենապայտով էր շարժվել, սակայն նրան բերման ենթարկելիս անհամաչափ ուժեր կիրառվել, այսինքն նաեւ հաշվի չէր առնվել անձի նման դժվարությունը, իրավիճակը։ Օմբուդսմեն Քրիստինե Գրիգորյանը կետ առ կետ թվարկում է ոստիկանության խնդիրները։ Բերման ենթարկելիս կանոնները չեն պահվում, քաղաքացիներին առանց որևէ պահանջ ներկасնելու տեղափոխում են ոստիկանական բաժիններ, ցույցը ցրելիս էլ օրինական պահանջ չի ներկայացվում։ Շատ դեպքերում նաև ոստիկանության բաժանմունքում նրանց իրավունքները չբացատրելն են, լրության իրավունքի իրացումից անձանց օգտվելու դեպքում այդ իրավունքի իրացմանը խոչընդոտելն է, շատ դեպքերում նաև ոստիկանության կողմից այդ իրավունքի չընկալման հարցն է, որտեղ մենք նաև արձանագրել ենք դեպքեր, երբ անձին, որը օգտվելու էր իր լրության իրավունքից, այսպես ստիպողաբար նույնականացրել էին, շատ դեպքերում անելով դա գաղտնի, շատ դեպքերում անելով առանց անձի ընկալման, թե ինչ գործընթաց է դա, ծամաված ժամկետից 3 ժամից ավել էին անձին պահվել։ Չնայած մարդու իրավունքների պաշտպանի քննադատությանը, բռնությունների ու բախումների մասին բազմաթիվ տեսանյութերին իշխանության ներկայացուցիչները ինչպես երեք, այնպես էլ այսօր չդատապարտեցին ոստիկանությանը։ Իշխող ուժի պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը խորհրդանի ամբիոնից խոսեց ոստիկանության մասին, բայց այլ շեշտադրումներով։ Ժողովրդավարությունները պարտավոր են պաշտպանել իրենք իրենց, եւ այդ շրջանակներում պետք է օգտագործեն բոլոր լեգիտիմ գործիքները, այդ թվում օգտվելով պետության ուժի կիրառման մենաշնորից։ Այս համատեքստում կոչ եմ անում ոստիկանությանը խաղաղ, կրկնում եմ, խաղաղ հավաքների և քաղաքացիների ազատ տեղաշարժի իրավունքների արդյունավետ հավասարակշռության ապահովմամբ միաժամանակ անհանդուրժող լինել բռնության կոչերի, սադրանքների և հայհոյախոսության նկատմամբ։ Իսկ նրա գործընկեր պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանն էլ լրագրողներին միայն ասաց, թե ոստիկանության գործողությունները պետք է արժանանան դատաիրավական գնահատականի։